Մեղա ես մեծիդ բարերարության, անարգս մեղա, մեղած ակումին ճառագայթներիդ, խավարս մեղա, մեղա շնորիդ երախտիքներին, արդարև մեղա, մեղա երկնային գթառած սիրուդ, հայտնապես մեղա, մեղա արարչիդ անեությունից, հավասցյավ մեղա, մեղա գերագույն գոքիդ գրգալիր, անսահման մեղա, մեղա աննվազ լույսիդ վայելման, նենգողս մեղա, մեղա քո անճար կյանքի ճաշակման, բազմիցս մեղա, մեղա քո անհաս շնորհատրման, հանապազ մեղա, մեղա խնկելի մարմնիդ Աստծո, մահու չափ մեղա, մեղա պաշտելի արյանն արարչիդ, իսկապես մեղա. Watch me.